ելույթները ավարտվեցին։ Հարգելի գործընկերներ, Ամբիոնի մոտ եմ հրավիրում Հաշվիչ հանձնախմբի նախագահ Վահագն Հովակիմյանին Վճռաբեկ դատարանի նախագահի ընտրության արդյունքները ներկայացնելու համար։ Ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Ազգային ժողովի 7-րդ գումարման Հաշվիչ հանձնախմբի թվով 92 արձանագրությունը։ Եվ այսպես, Ազգային ժողովի Հաշվիչ հանձնախմբի նախագահության Հովակիմյանի քարտուղարության դավայ անդամներ Գաբրիելյան, Պողոսյանի, Կարապետյանի արձանագրում է։ Վճռաբեկ դատարանի նախագահի ընտրության համար առաջադրվել է Լիլիթ Թադևոսյանի թեկնածությունը, նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկությանը մասնակցելն են 103-ը, բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը Հաշվիչ հանձնախումբը արձանագրեց, քվեաթուփը մարկային 103 քվեաթերթիկ, որոնցից որևէ մեկը համավեր չի ճանաչվել, իսկ ձայները բաշխվել են հետևյալ կերպ՝ 102 կողմ դեմ 1։ Այսպիսով որոշումը ընդունվել է։ Տիկին Թադևոսյան, շնորհավորում ենք, հաջողություն ենք մաղթում։